արքայությանը։ Հեռու չէր այս անձնավորությունը։ Հիմա ինչքան մարդիկ կան, որոնք Աստծո խոսքը շատ լավ գիտեն, կարող եմ հաստատ ասել, զուբրիտ են անում։ Վերջերս ես Facebook-ում տեղադրեցի արհեստական բանականության մի հատ հավատարմության քարոզ, 100%-անոց քարոզ։ Եվ ժողովուրդը սկսեց լայքեր անել։ Հավանեցին, հավանեցին, հավանեցին։ Սա մի հատ էքսպերիմենտ էր։ Վերջում ես գրեցի. ժողովուրդ, սա իմ քարոզը չի։ Սա արհեստական բանականությունն է արել։ Եվ այսօր աշխարհն ուզում է, ընդ որում ես ասեմ, արդեն շատ հովիվներ արհեստական բանականությունից ստանում են քարոզներ, դնում են թեմաներ, թեմաները տալիս է, իրանք է քարոզում են։ Այլևս մարդիկ Facebook-ում, ընդհանուր ասենք, չգիտեմ,